Այսօր մենք Նորքի 5-րդ զանգվածի եկեղեցու ստորին հատվածում մոտ 6 հեկտար տարածքի վրա իրականացնում ենք 1300 ծառերի տունկ, ինչպես նաև 200 մշտադալար թփեր ենք տնկում։ Այս հատվածում նաև իրականացրել էինք վերականգնողական բարեկարգման աշխատանքներ, ստացել ենք այս կասկադը և շատ շուտով այստեղ շատ գեղեցիկ և կանաչ տարածք ենք ստանալու։ Վերջին 3 տարվա ընթացքում բացի այս 6 հեկտարից մոտավորապես 48 հեկտար տարածքի վրա մենք տնկել ենք 20,000 ծառեր։ Բոլոր հատվածներում, որտեղ քաղաքապետարանը իրականացնում է ծառատունկ, նախօրոք իրականացվում են ոռոգման համակարգի ներդրումը։ Այս հատվածում 23 չոր ծառ է հատվել ընդամենը այս տարածքում։ Նախկինում, այո, այս հատվածում եղել են ծառեր, բայց ժամանակի ընթացքում այդ ծառերը կամաց-կամաց ոռոգման համակարգի բացակայության պատճառով, տարբեր պատճառներով չորացել են։ Վերջին 3 տարիների ընթացքում մենք սա մեր 5-րդ ուրբան անտառն է։ 4 անտառները այլևս իրականություն են։ Մենք հայտարարում ենք ընդհանուր Երևան քաղաքում կպչողականությունը 94-95%։ Սա չլսված բան է։ Սա շատ ստուգելի մեծություն է, որովհետև եթե թողնենք այս 5-րդը իր տեղում, ես խոստացել եմ և շուտով մայիս ամսի սկզբին հրավիրելու ենք բոլոր լրատվականներին և քաղաքացիներին այն նախորդ 4 ուրբան անտառները, որտեղ կատարվել է հազարավոր ծառերի տունկ, և մեր քաղաքացիները և լրատվամիջոցները կփոխանցեն մեր քաղաքի բնակիչներին, որ այլևս այդ քաղաքային անտառները իրականություն են։